Բարև եկով բարեկամներ Արցախի հանրային հերոստացության եթերը շարունակում են ողջույն Արցախ նախագիծը։ Ես ուրախ եմ ողջունել ձեզ եւ հավիրել հերոստային էկրանների մոտ միասին անցկացնելու երեկոն։ Եվ աշտապելով ներկայացնել իմ այսօր վահյուրին, պիտի ասեմ, որ նա մեր հերոստացության մշտական հյուրերից է եւ մեր լավ բարեկամներից եւ այսպես Արտակ Բեկլարյան Արցախի մարթու իրավունքների պաշտպանի աշխատակազմի դեպարտամենտի ղեկավար Արտեն Բողջույն արտակ։ Բողջույն նարե։ Այսպես հրաપરાկավ դեռ չենք շտոր հavorել թերևս ձեզ, նոր ապարտականությունների ստանդարտ մանկապահպցությամբ mm. եւ կարծում եմ նույնքան արդյունավետ պիտի լինի ձեր գործունեությունը այս ոլորտում, որքան որ նախքինում։ Շնորհակալություն։ Ես միշտ ասում եմ, որ այսպիսի դեպքերում ողակի պետք է ճնորաօրել վստահության արժանանալու համար, ա, ոչ ավելին, այո։ Եվ կփորձեմ արդյունավետ լինել իհարկե ժամանակի ընթացքում ավելի ու ավելի արդյունավետ լինել։ ըհը Արտաքս կսասենք թերևս նրանից, որ փետրվարի 11-ից նոր օրենք ընդունվեց կապված մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի հետ, որի արդյունքում ունեցանք աշխատակազմի դեպարտամենտ, որն այսօր ղեկավարում եք դուք։ Այս օրենք ինչի հետ էր կապված, դեպարտամենտի գործունեության ինչն է ըմբտված եւ ուղղված եւ ընդհանրապես այդ օրենքը ելից փոփոխություն է ընդհանրում նախ պետք է նշել որ այս օրենքը ընդունվել է նոր ճանմանադրությունից հետո եւ mm -hmm. համանդրական օրենք այսինքն է այսինքն համանադրության պահանջներ որ մարդու իրավունքների պաշտպանի վերաբերյալ նոր օրենք պետք է ընդունվի քանի որ համանադրության մեջ մարդու իրավունքների գլուխը բաղականին լուրջ փոփոխությունների լրացումների է ընդարձվել եւ mm -hmm նոր իրավunկներ եւ նոր մեխանիզմներ էին նշվել հենց համատարության մեջ դրանով պայմանավորված անցած տարի արդեն մշակված նոր օրենքը եւ タルվա վերջին դեկտեմբերի 21-ին ԱԺ-ի կողմից ընդունվեց իսկ այս տարի 2018 թվականի փետրվարի 1-ին ուժի մեջ մտավ նոր օրենքը որով մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը նոր կառուցվածք ունեցավ քարտուղարություն եւ դեպարտամենտ, որը ժամանակին չկար։ Իհարկե, միայն այս չէ փոփոխությունը, օրենքով բարոկանի շատ այլ փոփոխություններ, լրացումներ են կատարվել եւ وراական նոր մակարդակի վրա է հիմա դրվել մարդու իրավունքների պաշտպանի հաստատության կազմակերպությունը, այդտվում նոր լիազորություններ են ավելացվել մարդու իրավունքների պաշտպանի համար։ <thus -tiny> Իսկ թե նպատակավորներ կառուցվածքային փոփոխության եւ Հայաստանի Հանրապետությունում եւ բարոկանի շատ զարգացած երկրներում ց, սա ընդունված մոդել է աշխատանքի կազմակերպման, որը պետք է լինի նաեւ դեպարտամենտ եւ քարտուղարություն տանջատելու համար <thus -tiny> մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի ղործարույթները։ Մասնավորապես դեպարտամենտը զբաղվում է ավելի շատ բովանդակային հարցերով։ Ահա։ Իսկ կարտուղարությունը նյութատեխնիկական, ֆինանսա-բյուջետային հարցերով։ Այսինքն բովանդակային հարցերով նկատի ունեմ օրինակ դիմումների, բողոքների քննարկում, որոշումների կայացում, ապառիկ վարկների ապստպանի, իրավական ակտերի փաստաթղթերի, այսինքն այլ նաև փաստաթղթերի նախագծերի մշակում ու նմանատիպ այլ գործունեություններ, որոնք ողակյորեն կապված են Մարթոիրանունքների ապստամնի Բովանդակային գործունեության հետ։ Իսկ քարտուղարությունը արդեն զբաղվում են նյութատեխնիկական ապահովվածությամբ, կadrերի հարցերով, ֆինանսա-բյուջետային հարցերով, նմանատիպ հարցերով։ Մոտաորսայը առանձնահատկությունը եւ արդեն նոր կառուցվածքային փոփոխություններով եւ որակական ինչպես դուք նշեցիք որոնք կլինեն առաջնահերթությունները որոնց պետք է աշադրություն դարձվի եւ որոնք պետք է լավելի արդյունավետ ճեւով ցույց տան լավելի արդյունավետ ճեւով իրականացնել նախ առաջնահերթությունները այն է որ նոր օրենքով╚ սահմանվել են որոշակի կարգեր որոնք առաջիկայում պետք է ընդունվեն Մարդու իրավունքների պաշտպանի կոմիտե հաստատվեն Մարդու իրավունքների պաշտպանի կոմիտե դա բաղականին կբարելավի կազմակերպչական աշխատանքները այսինքն դրանք վերաբերում են օրինակ փաստաթղթաշրջանառությունը բողոքների քննարկման կարգին գործավարության, չգիտեմ, ասեն կարող է լինել մրցույթների կազմակերպման, ներքին վարքականոններ եւ այլն եւ այլն։ Այսպիսի կարգեր պետք է ընդունվեն, որոնք եւ օրենքի պահանջային եւ նաեւ կազմակերպվածություն վորակը բարձրացնելու համար է, այսինքն՝ բարելավման համար է։ Բայց սա ավելի շատ տեխնիկական մասն է, որը իհարկե Բովանդակայինի վրա է, է բով ազդեցություն կունենա, սակայն մենք ունենք արդեն որոշակի ծրագրեր, որոնք հիմա դեռևս մշակման փուլում են, որ պետք է կոնկրետ ոլորտների վրա ուշադրություն դարձնենք ավելի հետևողական եւ հստակ մեխանիզմներ մշակենք կոնկրետ ոլորտներում մշտադիտարկման, երբեմն կոնկրետ հարցերի կամ կոնկրետ ոլորտների վերաբերյալ հատուկ զեկույցներ կարող ենք ընդունել, մշակել, Իվ, որը օրինքի օրենքトゥի լե տալիս մեզ, կարող են լինել լրավական վերլուծություններ, այս ուղղությամբ ենք մտածում, որ հնարավորինս կանխարգելման մարդու իրավունքների խախտումների կանխարգելման ուղղությամբ աշխատենք։ Չհասնենք այն մակարդակին, որ որևէ լիվական ակտով մարդու իրավունքները խախտեն կամ ազատությունները խախտեն, որ դրան մենք անդրադառնանք, այլ կանխարկելենք, որպեսի նախագծի փուլում մենք մեր իեզրակացությունները ներկայացնենք տվյալ ակտերի վերաբերյալ, Իվ, դա կարող է լինել օրենք, կարող է լինել յետաօրենսդրական ակտեր, որի շնորհիվ արդեն խախտումները, խախտումների քանակը բավականին կնվազի, այո։ Սա կարևոր ուղղություն է, որ կարծում եմ առաջիկամ արդեն տակ այն լուրջ կզբաղվենք։ Իսկ եթե փորձենք այսպես ընդհանրացնել ամփոփել այս վերջի շրջանի Մարթոյի ամկների պաշտպանի գործունեությունը գրասենյակի գործունեությունը, ի՞նչ կգրանցենք ինչ ունենք գրանցելու հաջողություններ եւ ընդհանուր արմամ այն որքանով է մեր բնակիջ որքանով են մեր բնակիճները գիտակցում այս կառույցի կարևորությունը որպես իրենց կողք կանգնած կառույց եւ արդյոք կա ձեւավորված է այդ մշակույթը դիմելու մարդու իրավունքների պաշտպանին ովքեր են դիմում ինչպես են դիմում իջ հարցերով իրականում բավականին աշխատանք կատարվել է ըստ կս բան է այսինքն եւ առաջին մարտուհի հայաստանի աշտպանի Յուրի Հայրապետյանի Եռ. օրոք եւ Ռուբեն Մելիքյանի երկրորդ մարտուհի հայաստանի աշտպանի օրոք եւ ամեն տարի բարելավումները ակնհայտ են սակայն բնականաբար աշխատանք դեռ կկատարելու ինչպես նշեցի այս նոր օրենքնэл նոր ռազմական մակարդակ եւ նոր շեմը ապահովելու համար մենք պետք է այդ չեմ հասնենք, պետք է փորձենք հնարավորինս մեր կատարողականը բարելավել, բայց մյուս կողմից խնդիրը միայն Մարթոիրանգների Պաշտպանի աշխատակազմում չէ, այլ նաև իրավագիտակցության մեջ է, որը ճիշտ է շատ օբյեկտիվ գործոն է այս პარակայում։ Եվ ի դեպ կազմակերպում են ամենատարբեր միջոցառումներ ավելի հասարակական այսպես հնչեղություն տալու, հա, այդ կարևորությանը շարադրությունների, մրցույթի, ամենատարբեր դասախոսություններ, որոնց մենք հաճախ տարբեր առիթներով ականատես ենք լինում եւ ինչ-որ շատ ողջունելի է։ Այդ մարտավարությունը Ռուբեն Մելիքյանի կողմից ընտրվել է, որպեսի հանրային իրազեկվածությունը բարձրացվի եւ նաեւ իրավագիտակցության մակարդակը աստիճանաբար բարձրացվի, քանի որ այս բոլոր հրապարակային հանրային միջոցառումները միջոցով են, որ ստացվում է որոշակի ինչ որ գիտելիքներ հասցնել ժողովրդին եւ նաեւ վստահության որոշակի պաշար ձեռք բերել։ Քանի որ կարեւոր է Ոչ միայն իրավագիտակցությունը, այլ նաև վստահությունը տվյալ մարմնի հանդեպ, որ մարտի կարհսկանամ, որ այս մարմնի միջոցով հնարավոր է որոշակի հարցեր լուծել, հնարավոր է բարձրացնել խնդիրները եւ լուծումներ ստանալ, եթե լուծման հնարավորություն կա եւ եթե մարդու իրավունքների պաշտպանի լիազորությունների սահմաններում է։ Իսկ ինչպես են դիմում դες եւ ընդհանապես ինչպես կարելի է դնել մարդու իրավունքների պաշտպանի օգնությանը կարող են դիմել եւ գրավոր եւ բանավոր եւ նաեւ կայքի միջոցով, եթե գրավորն ել ասեն, կայքը ombuds.enqr.am հասցեն է, իսկ գրավոր դիմումեն մեր հասցեյով՝ Շուշի, Հախումյան 28 հասցեյով, եւ բանավոր կարող են զանգահարել 047 73 90 46 գամ 739047 հեռախոսահամարներով։ Իհարկե գրավոր տարբերակը ցանկալին է եւ մեզ համար գրավոր հիմք կլինի այդ հարցը քննարկման առարկա դարձնել, որոշումներ կայացնել, նաեւ ցանոթանալ գծ փաստաթղթերի նյութերին մարտիկ դիմում են հիմնականում գրավոր, մենք արդեն համապատասխան որոշում կայացնում ենք, եթե մեր դիազորությունների սահմաններում է աշտմանի դիազորությունների, որ օրինակ կարող է քննարկվել եւ ճանաչվել, որ մարթու իրավունքների խախտում է կատարվել, mm -hmm. ու համապատասխան պետական մարմնին կամ հանրային ճարայություն իդեականացնող մատուցող կազմակերպությանը ներկայացնել համապատասխան առաջարկներ։ Եվ պետք է այստեղ արձանագրել, որ մարդու իրավունքների պաշտպանը արբիտր չէ, այսինքն դատարան չէ, եւ մարդու իրավունքների պաշտպանը չի կարող վերջնական կատարման ինտերակա, պարտադիր կատարման ինտերակա որոշումներ կայացնել։ Այսինքն ի՞նչ որոշում կայացնում է մարդու իրավունքների պաշտպանը, դա միայն հեղինակության հիմա վրա ձևավորված որոշում է որը պետք է հարգի պետական մարմինները ըստ ցամանադրության ըստ օրենսդրության օրենքի եթե հաստընկան նման անկալում որ դիմողները սпасում են վերշնական որոշում այո անկալումը կա երբեմն մարդիկ են լինում որ նույնիսկ դատարանի վճիռը փորձում են մեզ մոտ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմում վիճարկել Եվ, եւ ակնկալիք է իրենց մոտ նինը որ պաշտպանը կարող է դատարանի վճիռը mm -hmm. ինչ որ ձևով փոխել mm -hmm. վիճարկել բայց այս հնարավորությունը չկա սակայն պետք է նաեւ փաստել որ մարդու իրավունքների պաշտպանը ու ունի նաեւ ղերագույն դատարան դիմելու համանadrական պալատ դիմելու հնարավորություն mm -hmm. եւ իրավունք ունի եթե տեսնում է որ որևէ յենթաօրենսդրական ակտ, որևէ իրավական ակտ հակասում է համանադրությանը մարդու իրավունքների գծով։ Այս սա որոշակի հնարավորություն է, որ կարծում եմ, ինչ-որ ժամանակահատվածում կոնկրետ առիթներով կարող է օգտագործվել։ Ես ուզում եմ նաև անդրադառնանք արտաքին աշխարհի հետ տարվող այսպես եթե կայلہ ձևակերպել աշխատանքներին, որը էլի իրականացնում է դեպարտամենտը։ Այս առումով ինչ լիազորություններ կան եւ ինչ ինչպես էեք դրանք իրականացնում։ Քանի որ դեպարտամենտը դեռևս նոր մարմին է, mm -hmm. դեռ չենք հասցրել ամբողջությամբ լիազորությունները կատարել, չենք հասցրել ամբողջությամբ իմքերը դնել բայց օրենսդրությամբ արդեն հնարավորություն է տրված, որ այսպես ասեմ, Մարտուիրա ունկների աշտպանը, հետոաբար նաև նրա նա դեպարտամենտը պետք է եւ կարող են կապեր հաստատել եւ ներպետական մարմինների եւ արտաքին ինչ որ կառույցների դա կարող է լինել միջազգային կազմակերպություն, կարող է լինել օրինակ ինչ որ երկրի պետական մարմին, օտարերկրյա մարմին, այսպես ասեմ։ Ու ինչ այսօր ոչ թե դեպարտամենտ, այլ ընդհանուրཔོས་ մինչև դեպարտամենտի ձևավորումը Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը տվյալ կապերա հաստատել էր ամրապնդում էր եւ նույնիսկ արդեն միջազգային կոնկրետ կազմակերպության անդամ է Եվրոպական Մարդու իրավունքների պաշտպանների ազգային ինստիտուտ եկոճվում ու բաղականին շատ աշխատանք կատարվել է առ այսօր ու հիմա էլ այդ աշխատանքները կատարվում են համոzvած են որ ժամանակի ընթացքում նորանոր ձեռբերումներ կլինեն սփյուրքյան գազմագերպությունների հետ բաղականին ակտիվ համագործակցություն կա բաղականին շատ գազմագերպությունների հետ եւ վերջին շրջանում որոշակի ակտիվություն է նկատվում որ սփյուրքյան որոշակի կառույցներ Ա լուրջ հետաքրքրվածություն են ցույցաբերում Արցախում Մարթուրիաունկների պաշտպանության աջակցելու առումով։ Բայց պետք է նաև արձանագրել, որ Մարթուրիաունկների պաշտպանի գործունեության 1ալ ուղությունը ոչ միայն ներքին ճակատը, այլ նաև արտաքին ճակատը, օրինակ հատկապես Ադրբեջանի կողմից մեր իրավունքների, այո, նկատմամբ ոտնգործությունները կարող էին լինել կամ հնարավոր խախտումները կարող են լինել օրինակ ժամանակին հրաپارակվել է հայտիացության վերաբերյալ զեկույց հատկապես ապրիլյան պատերազմից հետո arachikam նոր զեկույց էլ ելնելու կոնկրետ փաստերով եւ բաղականին խորքային վերլուծությամբ աթվում միջազգային իրավունքի ដែល ծությամբ թե ինչ միջազգային իրավական նորմեր են խախտվել ադրբեջանական պետական մարմինների կամ հասարակական կազմակերպությունների կողմից ու սա նպատակ ունի ցույց տալու միջազգային հարությունը որ բաղականին լուրջ կասկածներ հիմքեր կան հետագա մարդու իրավունքների խախտումների համար հատկապես արցախի հարավպետության քաղաքացիների իրավունքների։ Եվ այդ ակտիվ գործունեությունը թերևս թե կնպաստի նաև կանխարգելել դրանք ու ինչ որ միջոց կհանդիսանա ադրբեջանի քարոշչամեքենայի սուտ, հա, ստահոտ քարոշչամեքենայի կանխման։ Գլխավոր նպատակը դա է, որ որքան մենք դա միջազգային օրակարգ բարձրացնենք, որքան շատ միջազգային ուշադրություն հրավիրենք փաստարկված եւ իրավական հիմքերով ներկայացված այնքան ավելի հնարավորություն է մեծ է, որ կկանխարկեն գոնե որոշ çapով մարտող իրավունքների խախտում։ Եվ ավելի դժվար էլ լինի թերևս Ադրբեջանի դու? համար գործել նման բaragarn։ Իհարկե, this speech հանգամանք։ Այո, արտակես այս բանին առաջարկում եմ ընդհատել մեր զրույցը եւ դիտել կրթարան edge-ի հերթական թողարկումը, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք մեր զրույցը, խնդրեմ։ Սիրո։